ԵԽԽՎ նախագահ Թեոդորոս Ռուսոպուլոսն արձագանքել է Ադրբեջանի արտգործնախարարի այն հայտարարությանը, թե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի տասնյակ անդամներ անցանկալի անձկը հայտարարվեն այդ երկրում։ Սա ավելի քան ցավալի ազդակ է, որը միայն բարձրացնում է Ադրբեջանի ներկայիս իրավիճակը Եվրոպայի խորհրդում։ Անդամ պետությունները պարտավորվել են պահպանել ժողովրդավարության չափանիշները։ Սև ցուցակներում ընդգրկել են նրանց, ովքեր քվեարկել են իրենց խղճի համաձայն, կարող է միայն հակառակ ազդեցություն ունենալ, նշել է ԵԽԽՎ նախագահը։ Ավելի վաղ Ադրբեջանն արգելել էր ԵԽԽՎ 76 պատգամավորի մուտքը երկիր։ Բաքուն բացատրել է, որ այդ պատգամավորները Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում կողմ են քվեարկել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները սահմանափակելու օգտին։ Ռուսաստանի Բելգորոդի մարզում ուկրաինական անօթաչու թռչող սարքերի հարձակման հետևանքով վիրավորվել է 5 մարդ։ Այդ մասին տեղեկացրել է Բելգորոդի նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ գիշերը Կիևն անօթաչու թռչող սարքերով փորձել է հարվածել Բելգորոդի մարզին, սակայն դա կասեցվել է։ Ըստ գերատեսչության զինծառայողները հետ են մղել Կուրսկի Սուջայի շրջանի Մալայա Լոկնյա բնակավայր մտնելու Ուկրաինայի զինված ուժերի փորձերը։ Ռուսաստանը երկրորդ գիշերն անընդմեջ զանգվածային հարված է հասցրել Ուկրաինայի տարածքին անօթաչու թռչող սարքերի եւ հրթիռների կիրառմամբ։ Կրիվոյ Ռոգում Ավրորա հյուրանոցի շենքի հրթիռակոծության հետևանքով 2 մարդ է զոհվել, հայտնել է շրջանի վարչակազմի ղեկավար Եվգենի Սիտնիչենկոն։ Գիշերային հարձակման հետևանքով 3 մարդ է զոհվել Զապորոժիայում եւս 5-ը վիրավորվել, հայտնել է Զապորոժիայի նահանգապետ Իվան Ֆյոդորովը։ Նրա խոսքով պայթյունների ալիքից եւ բեկորներից վնասվել են նաեւ տներ։ Նա տեղեկացրել է, որ մեկ օրում ռուսական զորքերը 208 հարված են հասցրել Զապորոժիայի մարզի 14 բնակավայրի ուղությամբ։ Հոպ աշխատանքի և պայթյունների մասին հաղորդումներ են ստացվել Կիևի, Ժիտոմիրի, Վիննիցայի, Խմելնիցկու և այլ շրջաններից։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարությունից էլ հայտնել են, որ օգոստոսի 26-ին ռուսական հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 7-ի, տուժել է 47 մարդ։ Երեք առավոտյան Ռուսաստանն Ուկրաինայի ուղությամբ արձակել է ավելի քան 100 հրթիռ և մոտ 100 հարվածային անօթաչու թռչող սարք։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին խոստացել է, որ Կիևը կպատասխանի Ռուսաստանի կողմից երկրի տարբեր շրջանների զանգվածային գնդակոծություններին։ Զելենսկին հայտնել է, որ գիշերը Ռուսաստանի կողմից հարձակման ենթարկված շրջաններում դեռևս փրկարարական աշխատանք է իրականացվում արկերի և բեկորների ինկնելու վայրերում։ «Մենք անպայման կպատասխանենք Ռուսաստանի այս և մյուս բոլոր հարձակումներին։ Մարդկության դեմ հանցագործությունները չեն կարող անպատիժ մնալ», հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարն անդրադարձել է երկրի տարածքի վրա Ռուսաստանի զանգվածային հարձակմանը։ Ռուսաստանը շարունակում է վախկոտ պատերազմ մղել քաղաքացիական բնակչության դեմ, ինչը պատերազմական հանցագործություն է։ Ռուսաստանի հարձակումներն արդարացում չունեն։ Միջազգային հանրությունը պետք է վճռականորեն դատապարտի նրանց և կոնկրետ գործողություններ ձեռնարկի, դրանց ի պատասխան X-ի իր միկրոբլոգում գրել է Դմիտրո Կուլեբան։ Նրա խոսքով կա 2 որոշում, որ Կիևի գործընկերները կարող են կայացնել։ Նա հաստատել, որ Ուկրաինան կարող է հեռահար հարվածներ հասցնել Ռուսաստանի տարածքում գտնվող բոլոր օրինական ռազմական օբյեկտներին։ Երկրորդ, համաձայնել, որ Ուկրաինան օգտագործի գործընկերների հակաօթային պաշտպանության հնարավորությունները իրենց օթային տարածքի մոտ հրթիռներ և անօթաչու թռչող սարքեր խոցելու համար, նշել է ուկրաինացի դիվանագետը։ Կուլեբան կարծիք է հայտնել, որ այդ որոշումները չեն հանգեցնի էսկալացիայի, հակառակը կզսպեն Ռուսաստանին, կօգնեն նվազեցնել ռուսական հարձակումների թիվը։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը հայտարարել է, որ Կիևը կարող է օգտագործել արևմուտքի փոխանցած զենքը Ռուսաստանի տարածքում պաշտպանական նպատակներով հարվածելու համար։ Նրա խոսքով Ֆինլանդիան սահմանափակումներ չի կիրառել այն հարցում, թե Ուկրաինան ինչ կանի իրեն հանձնված զենքի հետ, եթե այն օգտագործում է պաշտպանական նպատակներով և եթե դա համապատասխանում է միջազգային իրավունքին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի հետ հեռախոսազրույցի ընթացքում քննարկել է վերջինիս այս Լեհաստան և Ուկրաինա, ինչպես նաև սեպտեմբերին կայանալիք ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի նիստերը։ Սպիտակ տան տվյալով Բայդենը շնորհակալություն է հայտնել խաղաղության վերաբերյալ ուղերձի և Ուկրաինային շարունակական մարդասիրական աջակցության համար։ Ղեկավարները վերահաստատել են իրենց շարունակական աջակցությունը հակամարտության խաղաղ կարգավորմանը միջազգային իրավունքին համապատասխան և ՄԱԿ-ի կանոնադրության հիման վրա, ասված է Սպիտակ տան հաղորդագրության մեջ։ Բայդենը և Մոդիի ընդգծել են համատեղ աշխատելու իրենց հանձնառությունը հնդկա խաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում խաղաղությունն ու բարգավաճումը խթանելու համար։ Մոդին հեռախոսազրույցը ունեցել նաև Ռուսաստանի ղեկավարի հետ։ Կրեմլից հայտնել են, որ Մոդին տեղեկացրել է Կիև կատարած իր վերջին այցի մասին, ընդգծել Ուկրաինայում իրավիճակի քաղաքական դիվանագիտական կարգավորման գործում ներդրում ունենալու շահագրգռվածությունը։ Իր հերթին Վլադիմիր Պուտինը սկզբունքային գնահատական է տվել Կիևի իշխանությունների և նրանց արևմտյան հովանավորների ապակառուցողական գծին, ուրվագծելով հակամարտության կարգավորման ուղիների վերաբերյալ ռուսական առանցքային մոտեցումները, ասված է Կրեմլի հաղորդագրության մեջ։ Քննարկվել են նաև Հնդկաստանի և Ռուսաստանի միջև առևտրատնտեսական ոլորտում ձեռք բերված պայմանավորվածությունների գործնական իրականացմանը վերաբերող հարցեր։ Մոդին հաստատել է 2024 թվականի հոկտեմբերին Կազանում նախատեսված գագաթնաժողովին մասնակցելու պատրաստակամությունը։
Դավիթ Մուրադյան լուրեր։